Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես դիմավորեց, ինչպես անցավ ձեր երրորդ այցից, ինչ տպավորություններ ունեք։ Ուրեի չկա էր նախել է դա ասա։ Բոլորի աչքի դա երևացել է, որ չէ։ Ուրեի։ Չէ, իրենց վրա մի պահի։ Չէ, եկեք էստեղ։ Ուր եք չկայիք, հրեմյա դուք ինձ ասեք։ Հարսանիքին։ Տեսար։ Սյունիք շատ ոգևորիչ, շատ ընտիր։ Այն պատկերները, տեսարանները և տրամադրությունները, որ փորձում են փոխանցել մեզ, մենք և համոզվեցինք, որ այդպես չէ, և միևնույն ժամանակ նաև այդ բոլոր ստերի կապանքները քանդելուն էր միտված, ցույց տալու համար, որ մարդիկ իրականում ինչ են մտածում և ինչպես են ապրում։ Աննկարագրելի է իմ տրամադրությունը այդ իմաստով, որովհետև մարդիկ ոչ միայն փողոցներում էին հավաքված, որովհետև հակառակ բոլոր բռնաճնշումների, հակառակ բոլոր ինչի մասնում, միջոցների, որոնք գործադրում են, որ մարդիկ խուսափեն հանդիպումներից, ակնհայտ էր, թե տներից, թե փողոցներում, թե աշխատելիս, մարդիկ շատ ջերմորեն արձագանքում են և հասկացել են, թե ինչ է կատարվում երկրում, հասկացել են, թե այս ամբողջ ընթացքում ինչպես են ստի մեջ ապրել, ինչպես են իրենց խաբել անընդհատ։ Դուք երևի տեսել եք ձեր ընկերների, գործընկերների ռեպորտաժները, մի բառ չկա չափազանցված, իրական պատկերներն են դրանք, խնդրեմ, ուրիշ։ Սրբազան, այսօր հայտու դարձավ, որ սահմանազատման հանձնաժողովները միայն վերջերս են միմյանց փոխանցել կանոնակարգը, սակայն մինչ այդ փաստացի թե Տավուշում, Կիրանցի հատվածում, թե Սանիստեր մոտ տարիներ առաջ, հարդ մի երկու տարի առաջ Շուրնուխի, Որոտանի հատվածներում, փաստինքով։ Հանու չէիր ասել, քանի ժամանակը տեսնում ենք, հանու չես ասել։ Փաստացի տարածքները անցել են Ադրբեջանի վերահսկողությանը, այս հանգամանքը, հա, ինչպես եք մեկնականում, ու նաև Սյունիքի կարևոր ռազմավարական նշանակության ճանապարհն է անցել։ Ինչ-թե կտրվեց։ Բա, հասկանում եմ ինչի մասին եք հարցնում, ուրեմն, տեսեք, այս ամբողջ, մեր այս ամբողջ ժամանակաշրջանում, երբ մենք աղաղակում ենք և ուղղակիորեն նշում ենք, որ սա ամբողջության միտվածը մեր երկրին ստորացնելու և նվաստացնելու մեզ, հակաօրինական ճանապարհով, միջազգային օրենքների, սկզբունքների, ինչ ուզում եք ասեք, հակասահմանադրական, հակամարդկային, հակաազգային, բոլոր եղանակ, հակաբարոյական, բոլոր եղանակներ, ինչի մասին, որ մենք խոսում ենք, բացահայտվում է, դուրս է գալիս, դուք եք արդեն վկայում, չէ դրա մասին, և այս խնդիրը սկսել է Շուրնուխից, Սյունիքից, ուղղակի պետք է գնալ, երևի պետք է կազմակերպեմ մեծ թվով լրագրողներով գնալ, ուղղակի լրագրողներով գնալ, դուք դետալային տեսնեք, թե ինչ է կատարվել և ինչ է կատարվում։ Են ինչ ասում են սուտը ուղղակի, սա հայրենը հանձնման ու պատերազմի գործընթացը, պատերազմ բերելու, ինչու պատերազմ բերելու, որովհետև ամեն քայլը պարտադրանքը, հարկադրանք ու պարտադրանք, միտեղ եթե փորձեցին կանգնել ասել, որ չէ մի քիչ ուրիշ ձև անենք, սպառնալիքի ինչն է, պատերազմ, սա են իրենք անում և դրա վրա են փորձում խաղալ, բարի է։ Սրբազան, ԱՄՆ պաշտոնյաները հայտարարել էին, որ սահմանը տնտեսական նշանակության ճանապարհը պետք է անցնի Ադրբեջան, Հայաստան, ինչը կլինի որպես այլընտրանք Չինաստան, Ռուսաստան ճանապարհին, այսինքն արդյոք այն քայլերը, որոնք այժմ իրականացվում են նաև սահմանազատման գործընթացում, փաստացի կտրվում ենք նաև Վրաստանի հետ կապից, մյուս կողմից Իրանից, նայեք այդ բոլորի միջանցքը չակերտավորացված, նաև ամերիկյան
այդ բոլորի մասնագիտական պատասխանները եւ ներկայացումները կտրվեն մեր թե դիվանագիտական խմբից, թե իրավաբանների կողմից, այդ բոլորը մանրամասները կտրվեն։ Ինձ չի հետաքրքրում, թե Ամերիկան կամ մյուս երկրները ինչ են ասում, ինձ հետաքրքրում է մի բան, մեր հայրենիքը ինչ, մեր պետությունը ինչ վիճակում է հայտնվել, այն ինչ որ տեղի է ունենում այսօր, տեղի է ունենում հարկադրանքով, տեղի ունենում ճնշումներով, տեղի ունենում պարտադրանքներով, եթե դրան խառնված են որևէ ուժ, մեզ համար անընդունելի են, սկզբունքը դա է։ Սյունիքում այսօր չես կարող հանգիստ պտտել, ասենք մի տեղից մյուս տեղը գնալու համար, եթե քեզնից պահանջում էր ենթադրաբար 20 րոպե, այսօր քեզ ժամ, ժամ ու կեսը պահանջելու, այն էլ ինչպիսի ճանապարհներով, իմիջայելուց ասեմ, այդ իրենց տարփողած, տարփողելը լավ բառ է իմիջայելուց, տարփողած այդ ասֆալտները, ճանապարհները քանդվում են, աչքիդ առաջ քանդված են դրանք, քանդված, նույնիսկ այդ գործը, որի մասին խոսում էին հպարտությամբ, ամբողջ ճանապարհները ավիրված, քանդված են, իրապես պետք է երևի կազմակերպել մեծ թվով գնալու, այդ դետալները տեսնելու, ամբողջ դետալները, նաև ժողովրդի տրամադրությունները հասկանալու, թե ինչպիսի տրամադրության մեջ են։ Դավիթ բեկ գյուղը գնացեք, տեսեք ինչպիսի տրամադրություն է մարդկանց մեջ, դո ներքին հանդը, շուրնուխ, հենց շուրնուխը, որ այդքան գովում են կամ փորձում է շուրնուխ վաճառել մարդկանց վրա, իսկապես, եւ ճանապարհները տեսեք, այդ կոմունիկացիոն գծերը տեսեք, հասկանալու համար, թե մենք ինչ աղետի մեջ ենք ապրում, բոլոր առումներով աղետի, անշուշտ ես այդ չեմ ասում միայն թողնելու այն իմաստը, որ ասել աղետի մեջ ենք ապրում, չէ, լուծումներն էլ կան, բոլոր իմաստներով կան, այսքան շատ էի կարոտել, այդ հունիսի 12-ից այն ագրությունները ինչ-որ թեսպանատուն է ուղարկվել եւ այդ թեսպանատունից պատասխան է ստացվել, որ ավելի սարսափելի, այո, սարսափելի են, բայց ավելի սարսափելի չէ, քան գործակալների իշխանության քալը, ոչ երկրի թեսպանության մասին։ Դե ես հիմա ասացի էլ, չէ, կեսն եք լսել, ես ասացի, չէ, որ ես պայն իրավասություն չունեմ հայտնելու, երբ մարդկանց հետ կճշտեմ նամակագրությունը, այնպես չի, որ խոսքի մեջ ասել են, ձեր գլխին եմ պահել, թողեք այս անձևանոցները, թողեք էլ տեսնեմ դիմանալու են թե չեն, ես ուղղակի հիմա իրավասությունը չունեմ, երբ մարդկանցից թույլտվությունը կստանան հարմար պահի, գրավոր է դա, խոսակցությամբ չի, անկեղծ եմ ասում,